հովաստածողնի այսօր իր խոսքը բացի մեզ համար եւ մենք կարողանանք լսենք իր խոսքը։ Հռոմացի 14-ի 7 գլուխ 17-18 համարները պիտի կարդամ եւ հրաշուրջ ուշադրություն դարձնենք։ Այսպես է ասում Տիրոջ խոսքը, որովհետեւ Աստուածու արքայությունը ուտելիք եւ խմելիք չէ, այլ արդարություն եւ խաղաղություն եւ ուրախություն Սուրբ Հոգով։ Ուստի նա որ սրանցում Քրիստոսին ծառայում է, Աստուն հاجելի է մարդկանց գովելի։ Նախ ինչ ասաց խոսքը, որ Աստո արքայությունը ուտելիք եւ խմելիք չէ։ Նախ, ոնց որ ասաց ճշգրտում է մتصում, որ մարդը հասկանա, թե ինչ է նշանակում Աստո թագավորություն։ Ինչ հետևանք է թողնում Աստո թագավորությունը, երբ որ Աստված սկսում է ղեկավարել, թագավորել։ Երբոր մարդիկ սկսում են լսել Աստծուն, հողարվել Աստծո հետ։ Աստուն ընդունել իրեն Տեր, Քրիստոսին ընդունել իրեն Տեր։ Աստո թակավորությունը նախ այստեղ հենց այս նկատի ունի, երբոր Տերը թակավորում է, այսինքն նա ղեկավար է այդ տարածքի, այդ մարդկանց։ Նրանք որոշել են այդ մարդիկ որոշել են հնազանդվել, լսել նրան հետևել, Քրիստոսին հետևել։ Ինչ հետևանք է սա ཐողնում մարդու կյանքում որովհետեւ այսօր երբ որ քարոզվում է Քրիստոս, քարոզ այսպեսին է՝ Աստու առկայությունը մտածել է, ապա աշխարեցեք եւ մտեք այդ առկայության մեջ։ Այսինքն եկեք թող Աստված Ձեր վրա ղեկավարի, Ձեր Տերը լինի։ Հոժարվեք, որ հնազանդվեք իրեն, Աստված Ձեր հետ լինի, Ձեր ղեկավարը լինի, Ձեր Թագավորը լինի։ Մարտը բնականաբար պիտի մտածի, սա ի՞նչ կբերի, ի՞նչ հետեւան կբերի իմ կյանքում։ Ինչ կունենամ ես սրանից։ Ինչու է սա ինձ պետք։ Եվ այստեղ բացատրություն է տալիս, որ Մարթը լավ հասկանա թե ծիրոջ ռեկավարել է իր կյանքում ինչ է բերելու իր մեջ, իր կյանքի մեջ։ Եվ առաջին նախ ոնց որ ասած բացարվող կողմը, որ հասկանա Մարթը, ասում է, սա աստու արքայությունը ուտելիք եւ խմելիք չէ։ Այսինքն, Աստված ես ինչի որոշել որ որոշ պիսի մեր կյանքում գա հենց որպես գլխավոր մեծագույն նպատակ սահアドրել որ մենք շատ ութելուք ու խմելիք ունենանք որ մենք շատ ունեցվածքի տեր ունենանք աստված չի ոչը որպեսի մենք ասես ասած ութո խմող ժողովուրդ դառնի շատ կարողությունների հարստությունների տեր դառնի առաջնահերտ է չի աստծո նպատակը թեպետ մենք խոսենք որ աստված մեր նյութական հոգսերի հարցերի հետ կապված ծրագիր ունի Մեր առօրյա կարիքների հետ կապված խնամք տանելու ծրագիր ունի։ Բայց սա չի գլխավոր իր համար, որ մենք ուտելիքի պակաս չունենանք, խմելիքի պակաս չունենանք, որ մենք հարուստ լինենք եւ շատ հարուստ լինենք։ Բայց ցավոք սրտի տեսնում եմ, տեղեր կան, խմբեր կան, ժողովներ կան, senzashaj ժողովրդ, որոնք Աստծոյնով հավակվում են եւ այնտեղ երբ որ հրավիրվում են մարքանց եկեք Աստուն Շեշտը դրվում է սրան վրա, որ Աստված որոշել է ձեզ հարստացնել։ Աստված որոշել է ձեզ, ձեզ բարձրացնել, որ ամենից բարձր ու լինեք Ձեր կարողությունով, հարստությունով ունեցվածքով։ Ինչ է կտեր էս բանը ձեզ համար կանի։ Որս սխալ շարժարիթա դնում Մարթու մեջ։ Սխալ նպատակ է ստեղծում Մարթու մեջ, սխալ ձգտումների է փափագների է սկսում տանել Մարթուն որոնք անգամ անգամ կա, կարող են կորստաբել լինեն մենքը կարդանք Սուրբ գրքից որ այսպիսի փափագներով ապրող մարդը իրան շատ вороգայտների մեջ է հնարավոր կծի ու այդ вороգայտներից էլ չկարողանա դուրս գա ու կորուստ գնա դրա համար մարդը նախ իր համար պիտի ճշտի թե որն է աստոն նպատակը որ որոշել է իր վրա ղեկավարի թակավորի ի՞նչ նպատակով է այդ թակավորությունը հաստատում եթե Եկա, ասենք, այսպիսի տեսություն, ես կուզեմ մի փոքր դրա վրա ուշադրություն դարձնենք եւ անոնել դրել են բարգավաճման տեսություն։ Բա եւ ես քարոզը տանում եմ սրա մեջ, որ բոլոր հավատացյալները պիտի հարուստներ լինեն։ Մեկը պիտի նրանց մեջ ահկած չգտնվի, քարիքավոր երբեք չգտնվի այն առումը, որ նրանք պիտի բոլորից barth լինեն։ Եվ հիմնականում ասենց իրենց հաստատման վկայությունների օրինակները վերցնում են սուրգերքից հո բայց այսենքն աստծո մարդկանց օրինակները օրինակ Դավիթը, Հոբը, Աբրահամ, Իսահակ, այս հատուկ օրինակները եւ ասեմ, տեսեք, իրանք իրանք սուրբ գիրքը վկայում է իրանք ժամանակի ամենահարուստ մարդիկ էին։ Ամենամեծ ունեցվածք ունեցողներն էին այդ այդ բանը փաստը։ Բայց իրականության մեջ մենք գիտենք, այս հատուկ ընտերը չեն հավատացյալներ եղել աստված, ցանկող ժամանակներում բյուրավոր ժողովուրդ է ունեցել։ Շատ մարդիկ, որոնք աստուն Քրիստոսին աստուն սիրե, ընդունել են եւ հավատացել են, Աստված նրանց վրա ធակավորել են, ធակավորել է եւ անգամ իրանք իրանք կյանքում շատ նեղություններով ու դժվարություններով էլ են նա ապրել անցել։ Հենց թեկուզ ասենք այդ եկեղեցիը, երբ որ սուրբերը խոսում է, օրինակ, առակ բերեց մի հարուստի եւ աղքատի մասին, իհսում եք, հարուստ մարդ կար եւ աղքատ մարդ կար, անոնել տվեց, ինչ էր Ղազարոս։ Երբ որ իրա մասի խոսում է, թե ինքը ի՞նչ կյանքով էր ապրում, Տեսնում ենք շատ դժվար էր իր կյանքը։ Շատ նեղություններ ուներ, ու ամեն օր էր էդի համարը։ Եվ գրված է, երբ որ այս աղկատը աստուն հավատալով, ասենք ասած, հավատարի մնալով, մեռավ գնաց դրախտ։ Գնաց աստու հա պատրաստած հանգստի մեջ։ Իսկ այն հารուստը, որ մահացավ հակառակ, գնաց դժոխք։ Հարցը սրա մասին չի, որ բոլոր աղկատները գեթան դրախտ, որո հารուսները գեթան դժոխք։ Չեք հավլիցի։ Աստվածաշունչը չի, ցեզ ասեմ, կենտրոնանում մարդու ունեցվածքի վրա եւ որպես ունեցվածքը համարում նրա համար օշնության նշան։ Ահա այս մարդը, եթե հարուստ է ունեցվածք ունի, ուրմս ինքը աստուծորդնված է, ոչ, այդպես չի։ Հարստությունը մարդու ֆերկությունը, որ հարստություն ա իսկապես իր համար, այն որ ֆերկության ա ելու մարդու հավատքն է։ Եվ Եստեղ ասենք, երբ որ մարդը հանկարծ այդպես մտածի, որ իրոք, ասենք, օշնված լինելը, Աստված Աստուծ ռեկավարված լինելը, առաջնորդված լինելը, սա երևում է, բացահայտվում է իր հարստությունով, իր ունեսվածքով, ապա ի զդքում կան արխկատները, ճունեորները։ Բայց Սուրբ Գիրքը ասում է, Աստված ա, աղքատին չի անարգել։ Անկամ Հակոբը Սառաքյալի քոսքը կկազմեմ ձեզ համար մեջբերեմ, երկրորդ գլուխ 5-ից 6-րդ խոսքերը, որ Հակոբոսը հետեւյալն է ասում. սիրելիներ, լսեք սիրելի եղբայր։ Չէ՞ որ Աստված ընտրեց այս աշխարհի աղքատներին, որ հարուստ են հավատքով, եւ ժառանգ այն արքայությանը, որ Աստված խոստացավ սիրողներին։ Բայց դուք անպատվեցի աղքատին, չէ՞ որ հարուստներն են ձես հարստանում եւ նրանք ձես դատաստան քաշում, եւ այլը։ Հավատքը Աստուամար ինձ այն են հարստությունն է, որ մարդ ունի, եթե ըստ ու ասած տեսնենք ով է հարստովի աղքատ, նրա հավատքին պիտանեք, ով է Աստուն հավատում։ Որովհետև այդ հավատքը, որ, որ մարդ ունի, իրող հիմքա, որ մարդը շատ բաների տեր դառնա։ Շատ բաներ կարողանա այդ հավատքի զերքով ընդունի Աստուծ, որ այս երկրի ոչ մի հարստությունով մարդը չի կարող դրա տերը լինել ոչ մի կարողությունով։ Եվ բացի դրանից Այդպիսի, ասենք, խոսքը, միտքը, որ այդպիսի, այդպիսի մղում է դրվում արդյունքած մեջ, որ եկեք, որ Աստված ձեզ հարստացնի, գլխավոր նպատակ են դառնում, sense ու ուղորթում են, սա հնարավոր է նաև պատճառ դառնա, որpիսի մարդը էլ իր սրտի միջի այն կուրքերը sense ասած, որ աշխարհի մեջ ուներ, որովհետև հիմնականում մարդը ես աշխարհի միջի մարդը ինչա, փափագը, իր ցանկությունը հարստությունն է, ունեցվածն է, Այդ քուրքերից էլ չհրաժարվի ճապաշխարի։ Գարցես թե փոխվել է ողագի ձևը, եթե աշխարի մեջ միջոցներ, ճանապարներ կան հարստություն ձեռբերելու, չես հաջողվել, չի հաջողվել, չես կարողացել այդ հravirogները essen ասում։ Էկեք մի հատ ուրիշ ճանապարենք ձեզ համար ճարել։ Էս ճանապարն էլ սենցա, Աստված ձեզ պիտի է դիտա, ու ինչ որ դուք աշխարի մեջ ձեր միջոցներով, ձեր ճանապարներով չգտաք։ Իսկ եթե մարդը ագահ է, արծաթասեր է, փողասեր է, նաչապ աշխարի հակառակ ուղակի մի նոր ոնց որ ասած ուժով կտրվի ճանապարհ այն այս դեպքում ուղակի աստուն դարձնելով այսպես ասած իրեն համար այդ բանին հասցնող միջոց է աստված կոգնի ես էլ կհասնեմ որտեվ աստված զոր ղեկավարում է այսա քարոզը դուք դառնում եք շատ հարուստներ եւ որ ուշադրություն եք դարձնում սուրբերքում օրինակի համար տիրոջ համար թեկուս ասենք երբ որ Տերը ծնվեց ծնվեց գիտեք Մարիամի եւ Հովսեփի ընտանիքում Եվ երևում է, որ այդ ընտանիքը ունևոր ընտանիք չէր։ Ինչպես է դա երևում, ասեմ Ձեզ, երբ որ Տեր Հիսուսը ծնվեց, եթե հիշում եք, որոշ ժամանակ հետո Տարան Երուսաղեմ տաճար, եւ այնտեղ պիտի զոհ արվեր։ Մեր երկու բան, երկու կամ, այսպեսեր, եթե Մարթը ունևոր էր, церկին նարավորություն կա, պիտի գարզո հաբերեր։ Եթե ինքը ունևոր չէ, зерքը չէր ածնում, ոնց որ ասած այդ բանին, ասեմ, աղավնու կամ տատրակի երկու ցակ, կամ աղավնի կամ տատրակի երկու ցակ։ Եվ գրված է, վիրած, որ Հովսեփն ու Մարիամը այդ երկրորդ, ասենց ասած, զոհաբերությունը կատարեցին։ Այսինքն հաշվում են, սրանց դзерքին չկա այդ կարողությունը, որ ղարզո աբերեին։ Էդպես էլ պատվիրած, ու նախ եվտածից ուխտը կարդում ենք, տեսնում ենք։ Այսինքն, եթե ասենց ասեմ, այդ Վարթապետությանը մդ ընդունողները մտած են այս հարցով, կա՞ գիտոջն էլ անարգին, ጢրոջ ընտանիքն էլ անարգին։ Որովհետև գիտեք ինչ են ասում, ասում են, «եսպես է իրենց չափարսը, եթե մարդը հարուստ չի, ուրմս Աստված իրահեջ»։ Որմս նրանք անիցված են, հենց այսպես էլ ասում են, «եթե հարուստ է օշնված է»։ Այս վարթապետության տերմարտիկ ասեմ ձեզ, սուտ է, սենց է, սխալը սխալի վրա են զորացնում։ Ստեղծել են օրինակը մարդ դավանությունների վարթապետություն դավանիր դավանիր այսինքն ասա ասա որ ես հարուստ եմ կամ ասա ասա որ ես ինչի ունեցվածքս սրա տունը սրա մեքենան սրա ունեցածը ունեց իմնա եւ քոնը կլինի սա էլ սուտ է այսինքն բնականաբար եթե հիմքը արդեն սխալ է շարժարիտը սխալ արդեն է արդեն հետևանքից ասենք ոնց որ ասած հաջորդ քայլերի մեջ իրանք սխալվեն որտեղ սուրգիրքը տեսបាន չի ասում subprocessը տես մղումի տես բանի մեջ չի մղում, որ մենք աշտ ընկենք սրան հրա ունեցվածքին եւ այս մտածենք, աստված նրանց պիտի վերցնի եւ մեզտա։ Մենք դավանենք եւ այդ պիտի լինի։ Քանի քանի անգամներ ես լսել եմ այդ պիսի մարդկանցից, որ անգամ բան են անում, որպես թե լավ ուժեղ հավատքի նշան, օրինակ մեկը կար ասում է՝ գիտես, ինչա ուրի եկեղեցին աղօթք, ասում ի՞նչ աղօթք։ Մենք աղօթք ենք անում Սաուդյան Արաբիայի մեջ շեխ կա։ Ինքը, ասենք, մեծ ը բանի հարստության տերը այդ նավթի հետ կապված բան, տես բաներ ունի։ Եվ մենք աղոտք ենք անում հայտնություն ենք ասած, նրա հարստությունը պետք է մեծ է։ Վերսնի մեծ է։ Դից աղալիա չի թվում, բայց իրանք հավատքով կփած այդ գործը անում են։ Վստահաբար որըտես պետք է լինի։ Նա մյե իղբարներից մեկը ասում է մեքենած լվում եմ Ժիգուլիա։ Ասում է, եկել է մեկը, ասենք այդ Այդ PC-ի ասեն, ոնց որ ասած, ընտանիքի երեխա է, որ լսել է այդ բաները, մասնակից է գայել ասել, դես բայ չափհաս։ Քո մեքենան ասում աշիգուլիա, ասում եմ, հա, մեր մերսեդես է, ասում են, բայց առելեք արդեն, հա, չէ, չեն կարող, մենք դավանում ենք, որ մերսեդես են կունենալը։ Այդ երեխան փոքր է, հիմա չափհասա դառը մի քանի երեխա ունի, բայց ոնց էլ մերսեդես չեն առել։ Հիմնականում այդ քարոզիչները, որ նայում էս Իրանց են նայե որինակ վերում։ Տեսեք, ես դավանել եմ, ես եմ ստացել, ես դավանել եմ, ես հարստություն եմ ձեռբերել։ Դուք էլ դավանեք հարուստ եղեք, դուք էլ տվեք, որ հարուստ լինեք։ Տվեք, 얘ներ նրա Իրանց են տալիս, ուրիշին չեն տալիս։ Մի եղբայր կար, ասма, երբ որ դੱਸ մեկը քարոզեց, մղես մարդկանց, որ իրանք պիտի անպայման շոժարվեն, իրանք վիճակին պիտի այս միջավայրի ամենավ Երևելի ու հարուստները լինեն։ Դավանեք եւ աստված ձեզ կտա բայց մոտեցա կարուզից հետո ասացի արտուր եղբարас ասացի երևմամ եղ քո մոտ լավա ստացվում դավանելը այդ մեր մե, լավ ավտո էր ասմակ բանքշում դրանով եկել էր այդ մեքենան դուրի ինձ դու դավանես նորա կստանաս ասմա ինքը շպտաց թողես գնաց էսօքալ չի ասում եթե իրոք էդի ճանապարհը ճանապա, հարստանալու վերցնելու թողանի թող բոլորի համար դավանի Եկ անցնենք այո։ Ուղղակի մենք գիտենք, այդ մարդիկ հարուստ են, բայց իրենց հարստությունը ժողովրդի հաշվին է։ Նրա համար էլ իրենց հավաքույտները սկսում է փողի քարոզելով, այսինքն՝ տվեք փող, տվեք, տվեք նվիրատվություն, որովհետև իրենց ղրպաննա դա գնում, ավարտվում է դրանով։ Առithա աղել անգամ գիտեք, ոնց ասեմ, ձեզ լուսակերտում ունենս էս մի առաջարկ արվես, մի խումբ կար, որ ասենք հավաքույտներ է անում, ասացին մենք նվերներ ենք նվերներ ունենք, մեծ նվերներ ունենք։ Ուզում ենք Լուսակերտում մեծ ավետարանչական ժողով կազմակերպենք, եւ այդ ժողովրդին նվերներ բաժանենք, այդ ավետարանչական ժողովի ժամանակ։ Նախօրոք էլ հայտարարել են ժողովթի արդեն խլվելուց անգելա մեշները, այսինքան գիտեմ որ նվեր են տալու, քո բան են տալու։ Ասացին, «Եկեք դուք էլ մասնակցեք, որպես ոնց որ ասած դուք էլ խոս խոսացեք եւ այլը, թող եթե հանկար ժողովը հոժարվի գա տիրոջը» ընոչը ես ձեզ եմ լսեմ, ձեր մոտ էլ մարդ ավելան այսպես էլի։ Եվ երբ որ իղբանները նայածին, ասածինք շարժարիթը արդեն օտարա։ Գալու պատճառը արդեն օտարա։ Փոր արդեն հաղորդվելա, որ ցես ցես բաներ կա, ցես նվերներ, թե հաստա շատ-շատերը կգան այս նվերի պատճառով։ ոչ թե Քրիստոսի պատճառով։ Եվ մենք հրաժարվել ենք, ասածինք, չէ։ Մենք չենք մասնացիկ դրան։ Որիշ բան ավետարանչական ժողովներ գանք, այո, խոսեն ծիրոջ խոսք, բայց որ նախորոք հայտարարենք որ եկեք դες նվերներ ենք տալիս արդեն փոխում է շարժը ਤੇ շատ աղահն է շատ ոչ անկեղծներ հենց դրա համար կգան ոչ թե տiroչ համը ոչ թե իրենց ֆրկության համար կյանքի համար եւ հրաժարվեցին մի քիչ էլ նեղացան մեզանից հետո իրանք արեցին այդ ժողովը բավականին շատ մարդիկ եկան որ դեթե նվեր կար ու անցավ երևի ու իրանք ուրախացան որ Ժողովուրդ հավաքվեց, ծիրոշն են լսում, լավ է, ասած, աստվածա փառավորում։ Անցավ երևի մի ամիս այդ հավաքվасներից, որ մի 50 հոգուց ավել են, այդ հավաքվасներից մի հոգի չմնաց այդ ժողովին։ Մի քանի հոգի իրանք որ հավաքվում են իրանք մարդկանցից, մենակ դրանք մնացին։ Փախան, որովհետև ասпасեցին երևի էլի նվերների, էլի այդ բաների, եւ որովհետեւ չի եղավ թողեցին գնացին։ Եկ անցնենք սա այո սա այս այսպիսի վարթապետությունը որ ներկայացվում է որ այնպես է ներկայացվում որպես աստուհակավորություն ուտելիք ու խմելիք ճոխություն առատություն լիություն է սա հիմնական բանը ով գա հարստանա սրա տերը գդառնա սա մարդուն ցույլ չի տալիս որովհետեւ ինքը ճիշտ խորհուրդներ ունենա եւ ճիշտ ապաշխարության ընտհակ բռնի thought-երը օրսնի մեջ որ մենք նախ եւ առաջ իմանանք այս մասը որ Աստծո ཐակავորությունը ուտելի գև խմելիք չէ։ Ինչորտեղ մեր ապրելու հետ կապված Տեր այո, ինչպես ասացինք, խոստացել է ձեր Տերն եմ։ Քրիստոս ասում է՝ ձեր հետ եմ, ձեր Տերն եմ։ Հայր Աստված ասում է՝ ձեր հայրն եմ։ Ձեզ չեմ թողնի երբեք։ Երեսից չեմ գցի երբեք։ Դու կարոտության, ասենք ասած, մեջ չեք մնա, դու նյութական հարցերի մեջ օկնական ունեք։ Ես եմ ձեր հաստտվողը հասմ ատերը բայց ոչ այնպես է ասում ինչպես որ ներկայացվում են եւ խորուրդ է տալիս կուզեմ կարդա օրինակ առաջին մัทթեոս 6-րդ գլուխ 8-ից 10-րդ խոսքերը որ այսպես է ասում խոսքի ասում է ողոսարակյանն է նույնիսկ ասում բայց եթե կերակուր եւ հագուստ ունեք նրանով բավականացեք որ նրանք, որ կամենում են հարստանալ փորձության եւ որոգայտի եւ շատ անմիտ վնասակար ցանկությունների մեջ են ընկնում, որ ընկղմում են մարդկանց ստատակումի եւ գորուստի մեջ։ Տեսեք, ունեք փառք ասուն Աստվածա տվել։ Գոհացեք դրա մեջ։ Ոնց որ ասած, ձեր նպատակը հարստանալը չլինի, ձեր նպատակը պետք է Աստուծո ունացած բաների մեջ հարստանանք։ Դրա մեջ գոհացեք, ուրախ եղեք։ Նույն հույսը տերը տալիս է եբրայցիներ 13-րդ գլուխ 5-ից 6-րդ խոսքերում վախ առanç արծաթա սիրության լինի բավական համարեցեք այն որ ձեր կերումդ ունեք որովհետև ինք քեզ ասես թե չեմ թողնի քեզ եւ երեսից չեմ գցի քեզ այնպես որ համարձակ եմ ասելու Տերն եմ նոհնականը եւ ես չեմ վախենա ի՞նչ կանե ինձ մարդ նորից աստված այո տարիս, ես հույս եմ տալիս ես քո Տերն եմ Մի вахացիր երբեք իմ երեսից չեմ գծի։ Երբեք այս հարցում, այսինքն նյութական կարիքներիդ հարցում չեմ անտեսի։ ես հիշում եմ, ես գիտեմ որ դա քեզ պետք է։ Եվ գիտեմ, ես գիտեմ որ քեզ ապրելակետ երեխաներիդ խնդիրներ կան։ Ամենեն քո, ոնց որ ասած, անհրաժեշտ կարիքները ես գիտեմ ու ես որոշել եմ հոգամ Աստված, այո, ասում եմ, ես խոստում ու ունիմ ես վրա։ Չեմ թողնի երբեք քեզ։ Բայց ինչա, խրաթը տալիս վարկ առած արծաթա սիրտական Փողասեր չլնենք, ագա չլնենք, այդ սուտ բաների մեջ ձգտողներ չլինենք։ Փողոս ասեց՝ «Կարթացինք, դրանք մարդուն կարող է շատ վնասակար վիճակների մեջ գցել»։ Խնդրի քո, Կարիքա Աստուծ։ Աստված ասում է՝ «Այո, ես կտամ»։ Գոհացի քո ունեցածով։ Բավարարվի, եթե կարիքա իրոք առաջացել, ելի խնդրի, ելի տերը կտա։ Բայց այս ծգտումը որ դրվում է, ես մգում որ մարդու, ասես ասած, չափանիշը սա է դառնում։ Եթե հարուստ եմ, ողջնած եմ, եթե ահկատ եմ, անիծված եմ, սա չարություն է սխալ է։ Այսպեսի բան շուտ ղիքը չի ասում։ Եվ շառնակության մեջ ուշադրություն են դարձնում, շառնակում է, բա որ ինչ ինչ, ինչ հետևանքաթողնելու Աստծո ազդեցությունը մարդու վրա, Աստծո գեկավարությունը մարդու վրա, մենք կարդացինք ու զսեմ կարդամ նորից հիշեսնեմ որովհետև Աստու առքայությունը ուտելիք եւ խմելիք չէ այլ արդարություն խաղաղություն եւ ուրախություն սուրբ հոգով بواسطի որնա սրանցում Քրիստոսին ծառայում է Աստուն հաճելի է, է մարդկանց գովելի այսինքն Աստված երբ որ մարտու վրա թակարում է ահա նրա աշխատանքը սրանն է կանոն որ մարտը մարտու կյանքը որ եցոր արթարության մեջ զորանա արթապրի մաքուր սուրբ արթար կյանք մեղքից ազատված կյանք խաղաղություն ունենա մարդը եւ ուրախություն ունենա մարդը այնэл ոչ թե աշխարի արթարության նման արթարություն աշխարի խաղաղություն կամ աշխարի թված ուրախություն այլ սուրբ հոգու որը ոնց որ ասած անկախ էս ես աշխարից ինչպես Տեր ասեց այս ձես մի ուրախություն եմ տալիս Ես ես խաղացնում եմ ծայս որ աշխարը չի կարող առնել ձեզանից։ Սա ավելի թանկ բան է, քան ունեցվածքը։ Իրոք շատ հաճախ ենք լցում որ մարդը նայում ես աշխարի, ես ենք չափանիշներով բարձրացել այդ ուղությամբ։ 100 տե ունեցվածք ունի, իշխանություն ունի, դիրք ունի, եկել հարցնում են օրնակ նրա գրողը հարցնում ե, որ ձեր ձեր պապակա, է որն է էլի ձեր ցանկությունը, ձեր փափագը, ի՞նչ կուզենայիք ունենալ հաղորդություն գوزե ունենայի որ չունի մարդը այսինքն այդ իր ունեցած ամեն բանն էլ ներդնում է ներ դիրք իշխանություն բայց խաղաղություն չունի բայց աստված մեզ հետ այս աշխատանքն է տալ որ օրեցոր մենք ավելի իրանով խաղաղու հանգիստ կունենանք կարողanak մեր հարցերի մեջ էլ մեր խնդիրների մեջ հանգստանանք աստծո ներկայության մեջ նայա մեր Տերը Նա է Նայա մեր Աստվածը, նա է մեր համար խնամք տանում, նա հավատարիմ է, նա սիրող է, նա անտարբեր չի, նա նվիրված է, որ օրեցոր մենք ավելի այսպես ճանաչենք ու վստահենք իրան։ Եվ մեր կյանքը իրոք երջանիկ լինի, մեր կյանքից բան հասկանանք, ուրախ լինենք։ Ավելի սրբության մեջ գնան, գնանք, մեղքից ազատվելով, որումս իսկ սրանում ասում է Քրիստոսին цаរայողները, հենց սրանում, այս բաներում цаរայողները ասում է, այսպես վարվողները ասում է Աստուն ինչ են, հաճելի են։ Իսկ այն Աստուհի հաճության նշանը, չափանիշը նշան, մենք պետք է փնտրենք մեր ունեցվածքի շատ քիչ լինելու մեջ, այլ այս պատուգների մեջ։ Եթե իրոք ես սրանց մեջ açում եմ, առաջադիմեմ, ուրմաս իմ այս կյանքում ապրում որ Աստուն ես հաճելի եմ։ Ուրմաս իրոք Տերը իմ հետ գործ է կատարում, որ ես Հաջողություն ունեմ այս հարցերում։ Որմստերը ինձ օշնում է որ ես կաղամ եմ արդար ապրեմ։ Օշնում է որ ես կաղամ եմ այսքան խնդիրների մեջ խաղաղ լինեմ։ Հանգիստն եմ Սուրբ Հոգու горծ կա որ ես ուրախ եմ, չնայած շատ բաներ կան, սենց ասած կարծես թե տխրությամբ, բայց ես Աստծո ուրախություն ունեմ իմ սրտում։ Սա ապացույց է որ Սուրբ Հոգին քո հետ գործում է։ Աստված ཐակavorում է քո վրա։ Եվ թող Աստված օշնի մեզ, որpիսի մենք Քրիստոսի ཐակavorությունը փոփակենք հենց այս նպատակով։ Եվ գուզում որpիսի մենք աղոթք անենք, խնդրենք Տիրոջը, ովքեր որ իրոք դեռ Քրիստոսին Տեր չեն կանչել իրենց համար, թող կանչեն Հիսուսին իրենց համար Տեր, որ Քրիստոս Թագավոր ի լրս քյանքում, խնդրեն Տեր Թագավոր մեր կյանքում։ Եվ մեզ օրհնիր, որpիսի մեր կյանքը լինի արդար, բարի, խաղաղության մեջ, ուրախությունով լցված։ Աղոթք անենք։